Հանրային առողջապահության կենտրոնի աշխատակիցների հերթական ստուգայցը փոկագյուղում էր։ Կենտրոնի տնօրեն Տիգրան Եղոյանը հանդիպեց գյուղի քաղաքապետի ներկայացուցիչ Վաչագան Ալվանջանի հետ և միասին այցելեցին բոլոր այն տարածքները, որտեղ չեն պահպանվում սանիտարահիգենիկ նորմերը։ Սակայն մեր նկարահանող տեսախցիկը ֆիքսեց բոլորովին այլ բան. Գյուղը ամբողջությամբ մաքրվել էր աղբակույտերից, գոմերին և տներին կից գոմաղբից և փոքր ճահիճներից։ Մենք բազմաթիվ կերել այցելել, բայց ձեր փոփոխությունը ձեր մոտ ամենաեական։ Ճիշտ ասած, ես մի խոսքով ցանցված եմ, էլի, փոգամ եղած փոփոխությունը, այս հատվածը որտեղ որ ես կանգնած եմ շրջակայքով, ամբողջը ճահիճ էր, էլի, հավաքված, աղբերի մասին էլ չխոսեմ, իսկ հիմա տեսնում ենք, էլի, ճարահեռացման նորմալ կազմակերպված ուղի աղբյուրով, ու կա կարուցելու բաներ, լեջի ափը այնտեղ էլ նկարեցինք, գյուղում չկա այդպես կան գյուղեր, մենք գիտենք, որ կանալիզացիան դուրս չէ ծածկած, այդպես բան առայժմ միշտ մանեկանք չկա, շատ ուրախալի է, շատ հաջելի է, թող ես լավ օրինակը բոլորիս համար վարակիչ ճեղնի փոփոխություններ, իհարկե ամբողջ շրջանում հսկայական մասշտաբի փոփոխություններ կա, դեպի լավի հսկայական, քաղաքի կենտրոնում էլ, մեր մոդել, բոլոր գյուղերը, այսօր արդեն մենք գյուղ չունենք առանց ասֆալտի, լույս, ջուր, ամեն ինչով, լճապը տեսեք, թե ինչքան նախագիծ է կադարված և ինչքան էլ պետք է կադարվի, շատ-շատ լավ էր, այսպես ասած, կո նախանձելի օրինակ որպես հաջորդով ներկայացնում եմ, դե կա կան փոքրիկ հարցեր, որոնք էլ ընթացքում կլուծվեն և իրոք մենք կունենանք շատ մեծ փոփոխություն ամբողջ շրջանի մասշտաբով, թող այս լավ օրինակին բոլոր գյուղերը հետևին, այս աշխատանքը իրեն փոփոխությունով գերազանցի։ Փոկան շրջանի ամենամեծ գյուղերից մեկն է։ Եթե մի քանի տասնյակ տարի առաջ գյուղում նկատվում էր բնակչության արտագաղթ, այժմ մարդիկ նորից ետ են վերադառնում հայրենի գյուղ, ինչը գովելի է գյուղի զարգացումը և վարգավաճումը ապահովելու համար։ Նախանցյալ տարի վարչապետը եկել էր այստեղ, եկել էին այստեղ, այստեղ անկարգ անպետ վիճակում էր։ Ես գիտեմ, անգին գիտեմ, այն տարածքը ավելի վատ վիճակի մեջ էր, ինքը խոստացավ, որ մի երկու տարվա ընթացքում այստեղ կենք հետաքրքիր բան սարքեն կուտա, որպեսզի տուրիստները գան, մարդիկ որ եկան լճի մոտենալու հնարավորություն ունենի, այստեղ մեկ չեմ բարեկարգվի, այն կողմից զուգարանបាន մեքենաների շարվելու տեղ կա, ու սկսեցին աշխատանքները, մոտավորապես 1 միլիոն լարից ավսնավ այս ամենի սարքերով հրկիսատ է, էլի աշխատանքների մեջ։ Ձերն էլ ինչ որ էլ էլ լավ նախաձեռնություն կա, որտեղ գեղի մեջ է, լճապի։ Այնտեղ այն կողմի վրա էլ, այն կողմի վրա էլ պետական բյուջեով նախատեսված է բիսետկայի պես բան է, սիրում։ Եթե վերցնենք 10 տարի առաջ, 10-15 տարի առաջ, յուրաքանչյուրս գիտենք, սարսափելի վիճակ էր, անասնա աղբից և այդ խոշոր քանակությամբ խոզեր էին պահում, այդ գարշավությունից բանից ասնելու տեղ չկար։ Այս վերջի ժամանակներին գազաֆիկացումը հիմնականում օգնեց անասնա աղբից ազատվելուց, այսինքն մարդիկ այլևս այդ աթար կոչվածը չեն սարքում տաքության համար, գազով օգտագործում են պարավոյ ատապ լինի, հետո գազի բաներ կան դրված, ու այսօր իրանք այդ աղբը տեղափոխում են իրանց տնամերձերը, իսկ եսիք շատ հետաքրքիր բան եղավ, մենք ազատվանք և այդ աղբից ազատվանք տարիներ հավաքված և այդ աղբա ջրից ազատվանք և այս օրադրությամբ լրիվությամբ գյուղի կերպարը փոխվել է։ Երկրորդ պայմանը ասֆալտապատումն էր, չկա աղբը, այդ ճանապարհների սարքելու հետ կապված ժողովրդը իրանք էլ տեսան, որ արդեն պետական ուշադրություն կա ասֆալտի կողքի այդ կեղտը կամ բանը լրիվությամբ փոխվել է, չկա այդ բանը, հետո մաքրությունը, այսօր կարելի է շնորհակալության խոսք ասել մեր կոմունալ ծառայության, մարդիկ իրականում լուրջ ուշադրություն, շաբաթվա մեջ երկու անգամ աղբ է տեղափոխվում, դուք պատկերացրեք բնակչության վիճակը, աղբ տեղափոխող չկար, բան չկար, մետեղ են պետք է լցվեր այդ աղբը, հավաքվիր, այդ տարիներ կուտակված այդ բուտիլկաներն ու չիդեմ ինչերը լրիվության մաքրվում է,
Et el menz azdetsyun unetsav. Հետո կողքի այդ լուսավորությունն է, հետո հազարատ հարցեր կա, որ բնակչությունն է իրանք տեսան, ուշադրություն կա, իրանց մակրությունն է, առանձին տներ կողքի այդ կեղտոտ վիճակով, արդեն իրանք էլ մեկը-մեկի այդ կավված լրիվության մակրվել է, այսօր մենք 90%-ով ունենք մակուր փոգա, այն փոգան չեն տարիների առաջվա, մակուր փոգա, զարգացած, նորմալ, յուրաքանչյուր տուն ունի, ներսում և զուգարան, և բաղնիկ, և այդ մեքենաները, լվանալու մաշնեքը, բանը, տաք ջուր, պաղ ջուր, կրբիսուտ կար ջրով ապահովված եք եղը։ Եթե որ մար լիկը փոփոխություններ է կատարվել։ Երբ մի ժամանակ լրիվ ուզում էին փոգային քոչել, այսօր վերադարձողներ ունենք։ Այսօր ունենք վերադարձողներ, որովհետև տեսնում են, որ իրականում մեծ փոփոխություն է կատարվել և կարելի է վերադառնալ ապրել։ Ահագին աճելի բան է։ Տաք աճելի է թե չէ։ Մեր 11 11-րդ դասարանի աշակերտներն իմջալուց ես մաթեմատիկա դաս եմ տալու իրանց։ Ձեզ էլ շնորհակալություն, Եղոյանին շնորհակալություն, մեկ-մեկ այսպես գաք դուք էլ, իրանք էլ, մարդիկ տեսնին ու հետով հետաքրքրվող կա, կարելի է տուգանել, կարելի է զուշացնել, կարելի է փոփոխություններ կան։ Հանրային առողջապահության կենտրոնի տնօրենը հաճելիորեն զարմացած էր փոկագյուղի աճման մակրությունից, ներացել էին նույնիսկ վաղեմի ճահճացած տարածքները։ Փարվանա լիճը այսուհետ պետք է ծառայի հասարակությանը որպես հանգստի գոտի։ Ինչպես նշեց գյուղապետ Վաչագան Ալվանջյանը, շատ շուտով այս գողտրիկ տարածքը կդառնա դրախտային անկյուն և իր շուրջը կհավաքի զբոսաշրջիկներին։